Եթերում 5-րդ անիվ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այս անգամ մեր հարցադրումները ուղղելու ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր հայ հեղափոխական դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դավիթ Իշխանյանին։ Պարոն Իշխանյան, Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունները ավարտվեցին, փաստորեն ապրիլին գործադիրի ղեկավարումը ստանձնած քաղաքական ուժը տարեվերջին նաև խորհրդարանում ստացավ բացարձակ մեծամասնություն, ասել է թե ամբողջական իշխանություն։ Ավարտին մոտեցող տարվա կտրվածքով ինչպես է գնահատում տեղի ունեցածը քաղաքական գործչի ու նաև պատմաբանի տեսանկյունից։ Շատ տրամաբանական և բնական էր և օրինաչափ այն, ինչ որ տեղ ունեցավ Հայաստանում ապրիլ-մայիսյան իրադարձություններից հետո, և այդ օրինաչափությունը հենց այն էր, որ սկսված գործընթացները պետք է ունենային հենց տրամաբանական ավարտը։ Այդ տրամաբանական ավարտը արտացոլվեց օրենսդիրում, մեծամասնության քվեստ ստանալու հանգամանքով իմ քայլը դաշինքի կողմից և արդեն իսկ հնարավորություն ձևավորելու նոր կառավարություն և որդեգրելու այն նոր քաղաքականությունը, որի մասին հրապարակային հայտարարվեց վերջին ամիսներին։ Ասել է, թե ամբողջական պատասխանատվության ստանձնումը արդեն իսկ փաստ է և տրամաբանական։ Անշուշտ կանխատեսելի և սպասելի էր այն, ինչ որ տեղ ունեցավ Հայաստանում, բնականաբար պիտի ցավով նշեմ և նաև ափսոսանք հայտնեմ, որ իմ կուսակցությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը չհայտնվեց Հայաստանի խորհրդարանում։ Ես կարծում եմ, մենք դեռևս դրադարը պտուղները կզգանք մեր մաշկի վրա, բայց այնուհանդերձ դեռևս մենք ունենք մեր անելիքները և կարծում եմ այս հանգամանքներում և այս պայմաններում որևէ ձևով ոչ հուսալքվելու, ոչ հուսահատվելու, որևէ առիթ չկա, նաև քաղաքական պայքարը շարունակելու և համապատասխան նաև նոր քայլեր ձեռնարկելու առումով։ Երևի թե 1991-ից հետո առաջին անգամ Հայաստանում տեղի ունեցած համապետական ընտրությունների արդյունքները կասկածի տակ չեն դրվում։ Հիմնական մտահոգությունները վերաբերում են նորընտիր խորհրդարանում լիարժեք ընդդիմության բացակայությանը, նշվում է ընտրապայքարի ապակաղաքական բնույթը և դրա արդյունքում ձևավորվելիք խորհրդարանում քաղաքական ներուժի անբավարար մակարդակը։ Իմ զրուցակցի տեսակետն այս առնչությամբ հետևյալն է։ Ես պիտի ասեմ, որ ուշիշով միշտ էլ հետևել ենք Հայաստանում տեղ ունեցող համապետական այս կամ այն ընտրություններին, լինի դա խորհրդարանական կամ նախագահական։ Եվ 1996-ին տեղ ունեցած ընտրություններից հետո բոլորս էլ համոզված էինք, որ իրական ընտրություն Հայաստանի Հանրապետությունում տեղի չէր ունենում և այդ ընտրությունների ձևախեղումը նաև իր անդրադարձներ ունենում ձևավորվող ոչ միայն օրենսդիրի, այլ նաև գործադիրի վրա։ Այնուհանդերձ, այստեղ պիտի նաև 1-2 փաստի անդրադառնամ և կուզենայի նաև շեշտադրում անել, որ ի տարբերություն Հայաստանի Հանրապետության տեղ ունեցող ընտրությունների, Արցախի Հանրապետությունը մեզ հաջողվել է տարիների ընթացքում և վերջին տասնամյակներում համեմատական կարգով ժողովրդավարական սկզբունքներին համահունչ ազատ թափանցիկ ընտրություններ կազմակերպելը։ Ես նորից եմ ուզում շեշտել համեմատական կարգով և համոզված եմ, որ առաջկայում և առաջկա տարիներին, տասնամյակներին մենք առավել ևս կմոտենանք այն իրական իդեալական նշաձողին, որին ձգտում են այս կամ այն ոչ միայն քաղաքական ուժերը, այլ նաև տարբեր երկրներում նման դրսևորումներ կան։ Այնուհանդերձ պիտի նաև անդրադառնամ նոր ձևավորված խորհրդարանին Հայաստանի Հանրապետության և միանշանակ, այո, իրավացի եք, ընդդիմության, իրական ընդդիմության բացակայությունը իր հետքը կթողի և իր հետքը կունենա Հայաստանի Հանրապետության հետագա զարգացման վրա։ Ոչ միայն քաղաքական, ես նաև կուզենայի այստեղ շեշտել նաև տնտեսական և սոցիալական մի շարք հիմնախնդիրների հաղթահարման ուղղությամբ, որտեղ իրական ընդդիմության և ընդդիմադիր պայքարի արդյունքում է, որ ձևավորվում է իրական քաղաքական մրցակցությունը և նաև այս ամենի իր արտացոլումն է ունենում նաև տնտեսական զարգացման վրա։
Այնուհանդերձ պետք է հույս պահենք, որ ժողովրդավարական զարգացումները եւ ժողովրդավարության սկզբունքների արմատավորումը եւ ժողովրդի մեջ առաջացած հույսի նշույլները եւ անցյալի հիասթափության հաղթահարումը հնարավորություն կտա նաև իրական աչքերով եւ իրատեսական մոտեցումներ ցուցաբերելու ստեղծված քաղաքական համակարգի եւ նաեւ ապագայում ձևավորելիք գործադիր իշխանության նկատմամբ ունենալիք վերաբերմունքի առումով։ Գաղտնիք չէ, որ մեր հասարակության զգալի մասը անվերապահորեն հավատում է Նոր Հայաստանի գաղափարին, որոշակի հատվածի մոտ կա թերահավատություն, իսկ մի մասն էլ լուրջ վտանգներ է տեսնում և մտավախություններ ունի։ Բոլորս պետք է օգնենք Փաշինյանին, եթե տապալվի աղետ կլինի հայ ազգի համար։ Սրանք ռուսաստանաբնակ հայ գործարար Ռուբեն Վարդանյանի խոսքերն են, նման տեսակետ ունեն շատերը։ Իրոք հայ ժողովուրդը սպառել է հիասթափվելու բոլոր պաշարները։ Գիտեք, խորհրդային պատմագրության մեջ շատ հետաքրքիր եւ դիպուկ բան կա, որ անհատը դերակատար չի եւ անհատով չի պայմանավորված։ Ես կուզենայի այս հանգամանքում այս պայմաններում էլ մեկ անգամ եւս շեշտադրել, որ այստեղ խնդիրը անձի եւ անհատի մեջ չէ, եւ մենք պետք է կարողանանք ճիշտ գնահատել քաղաքական այն թիմը եւ քաղաքական այն համակարգը, որ այսօր արկա է Հայաստանի Հանրապետությունում։ Այստեղ ոչ թե հիասթափության, հուսալքության, մտավախությունների խնդիրը, այլ ընդհանրապես մտահոգության։ Մասնավորապես կան որոշ մտահոգություններ, որոնց մասին մենք բարձրաձայնել ենք ոչ միայն զուտ մեր կուսակցական պատկանելիության առումով, այլ նաև այստեղ Արցախի հատվածում այդ մտահոգությունները ունեն իրենց, կարծում եմ, բավարար հիմքերը, եւ նաեւ այդ մտահոգությունների բարձրաձայնելու եւ հաղթահարման առումով նաեւ մեր հանրությանը ներկայացնել, որտեղ տեսակետները տարաբնույթ են եւ կան տարբեր կարծիքներ, կան տարբեր տեսակետներ, այնինչ որ տեղ ունեցել Հայաստանի Հանրապետություն բնականաբար ողջունելի է, այնինչ որ մեր հայ իրականության մեջ մեր քաղաքական համակարգում արատավոր երևույթներին արմատախիր անելու անհրաժեշտությունը առկա էր եւ պիտի ասեն նաեւ ուշացած էր, բայց այնուհանդերձ այստեղ շատ կարևորվում է նաեւ ապագայի նկատմամբ այն պատկերացումներն ու տեսլականը, որը պետք է արտացոլի ոչ միայն ներքին կյանքում, ներքաղաքական կյանքում, այլ նաև արտաքին մարտահրավերների դիմակայելու առումով։ Հենց արտաքին մարտահրավերների եւ մասնավորապես հենց Ղարաբաղի հիմնահարցի եւ Ղարաբաղյան ճակատում ունենալիք դժվարությունների հաղթահարման առումով կան որոշ մտահոգություններ, թող այդ մտահոգությունների առումով լինի մեր կողմից, իմ կողմից նաև որոշակի սխալմունք, բայց այնուհանդերձ պարտավոր ենք նաև բարձրաձայնել այդ մտահոգությունների մասին։ Արցախում հերթական ընտրությունները նախատեսված են 2020-ին, ընդ որում և նախագահական և խորհրդարանական։ Հայաստանյան իրադարձությունների ազդեցության համատեքստում ինչպիսի զարգացումներ եք ակնկալում Արցախում և ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության մյուս արկա իրողությունների պայմաններում ինչպես պետք է ապահովենք առաջընթաց առանց անվտանգության նիշի նվազեցման։ Ես կարծում եմ, որ 2020 թվականի ընդհանրաճ քաղաքական զարգացումները արդեն սկսված են եւ սա պայմանավորված էր հունիսյան դեպքերի զարգացումների արդյունքում երկրի նախագահի կողմից հայտարարված այն թեզին, որ 2020 թվականին ինքը չի առաջադրվելու նախագահի պաշտոնում, այնինչ որ տրամաբանական էր եւ սպասելի էր, եւ որոշ քաղաքական ուժերի կողմից արդեն իսկ տրված մեկնարկին զուգընթաց նաև մեկականատես ենք լինում քաղաքական դաշտում ձևավորող նոր քաղաքական ուժերի, իդեմս նորաստեղծ կուսակցությունների եւ տարբեր քաղաքական խմբավորումների։ Սակայն կարևոր է մեկ քանգամանք եւ մեկ փաստ հստակ դիտակցել՝ անկախ քաղաքական տարբեր ամբիցիաներից, տարատեսակ կարծիքներից, կա մի կարևոր հանգամանք, սա Արցախի Հանրապետության եւ Արցախի ժողովրդին անվտանգության համակարգին առնչվող խնդիրներն են, որոնք այս կամ այն պարագայում մենք պարտավոր ենք ոչ թե նվազեցնել, ոչ թե թուլացնել, այլ այդ նշաձողը բարձրացնել։ Եվ այստեղ արդեն իսկ մեր թե
իշխանական, ընդդիմադիր, խորհրդարանական, արտախորհրդարանական, անցյալ ունեցող կամ նորաստեղծ քաղաքական ուժերը պետք է հստակ ունենան մեկ կարևոր դից, եւ կարծում եմ հենց այն միասնական ճակատը, որ տարիների ընթացքում ձևավորվել էր Ղարաբաղի հիմնահարցի հանգուցալուծման, այդ հիմնախնդրի շուրջ ստեղծված պատկերացումների մասին, ես կարծում եմ, մենք պիտի կարողանանք դա պահպանել, եւ սա կլինի թերևս մեր կարևոր նվաճումներից մեկը, որտեղ ընտրությունները այնպեսի գործընթաց են, այն էլ 2020 թվականին համապետական երկու կարևոր ընտրություններ սահմանադրությամբ ամրագրված համաժամանակի ընտրությունները, ես խորհրդանական եւ նախագահական, կարող են ստեղծել այնպիսի ամբիցիաներ այս կամ այն քաղաքական ուժի, այս կամ այն անհատի մոտ, որ թերևս մեր կարևոր հիմնախնդիրները ստորադասվեն քաղաքական ուժերի շահերին։ Ես կարծում եմ, մենք ունենանք այդ խոհեմությունը եւ իմաստությունը, եւ կարևորը երկրորդականից գերադասելու խնդիրը միշտ ունենալով մեր ոչ միայն մտայնության, այլ նաև քաղաքական գործունեության հիմքում։ Վերջին ժամանակները շատ է խոսում պետության կյանքում անհատի շարքային քաղաքացու սկզբունքային պահվածքի անհրաժեշտության մասին։ Վերջին հաշվով ընտրակաշարք վերցնող անտարբեր օրինազանց քաղաքացի նեսունություն այն համակարգը, որն այնուհետև փլուզելու հեղափոխական անհրաժեշտություն է առաջանում։ Ինչպիսին պիտի լինի շարքային քաղաքացու պահվածքը, շարքային արցախցու պահվածքը, որը նրան կտանի դեպի արդար քաղաքացիական հասարակություն։ Ես կարծում եմ, շարքային արցախցին միշտ էլ ունեցել է տարբեր համակարգերում իր ազնվության և իր անաղարտության չափորոշիչը, և անձի անհատի դերակատարությունը շատ չգերադասելով և շատ տեղ չտալով հանդերս, նաև ուզում եմ քաղաքացիական հասարակության ձևավորման խնդիրներին անդրադառնալ, որ թերևս ինչ-որ առումով դեռևս բացակայում է Արցախի հասարակության և մեր ընդհանուր քաղաքական համակարգի մեջ, և այստեղ շատ կարևոր է նաև քաղաքական ուժերի դերակատարությունը և նրանց ունեցած վերաբերմունքը։ Ի վերջո կա երկու կողմ, քաղաքական ուժեր և շարքային քաղաքացիներ և հասարակություն կամ ընտրող։ Այդ հանգամանքում երկուսի փոխհարաբերությունների արդյունքում չպետք է ձևավորվեն այնպիսի արատավոր երևույթներ, որ տարբեր առիթներով մենք հականատես ենք եղել։ Այստեղ կարևորը, այո, այդ սկզբունքայնությունն է, բայց սկզբունքայնությունը ոչ թե անհատի մոտ, այլ սկզբունքայնությունը նաև քաղաքական ուժի, ասել է թե երևի կուսակցությունների մոտ, եթե այն հիմնական սկզբունքները, եթե պահպանվում են և այդ սկզբունքներով առաջնորդում է տվյալ քաղաքական ուժը, բնականաբար կարծում եմ, սա ընկալելի և ընդունելի պետք է լինի նաև հասարակության համար, հանրության մոտ։ Այնուհանդերձ պիտի ասել, որ պատասխանատվության ավելի մեծ չափաբաժինը քաղաքական ուժերինն է, և հասարակությունը այստեղ երբեմն հայտնում է մոլորության մեջ, փորձում են այս կամ այն ինտրիգներով հասարակությանը շեղել իր իրական դերից, իրական պատկերից, և վերջին տարիների զարգացումները նաև մեզ հնարավորություն են տալիս ենթադրելու և հույս հայտնելու, որ այդ երկու կողմերի փոխհարաբերությունները նոր հարթակի, նոր մակարդակի վրա են հայտնվել, և կարծում եմ առաջիկայում ևս այն իր զարգացումը կունենա։ Շատ կարևոր է նաև գնահատական տալ մեր հասարակության քաղաքական ինքնագիտակցության մակարդակին, և ցավով պիտի ասել, և ներողություն եմ խնդրում նախորոք մեր հանրությունից, որ նման գնահատականի իրավունք են վերապահում, բայց կարծում եմ, այդ քաղաքական ինքնագիտակցություն դեռևս բավարար մակարդակի չէ, և այստեղ նաև լուրջ անհրաժեշտություն կա որոշակի քայլեր ձեռնարկելու և համապատասխան աշտանքներ տանել։ Այստեղ շատ կարևոր է նաև մեր երիտասարդության, հասարակության այդ կարևոր խավի և նաև մտավորականության դերակատարությունը։ Ինչու՞ չէ, բնականաբար այդ ամենը պետք է արտացոլի նաև քաղաքական ուժերի որպես առաջնորդողի դերի և այսպես ուղղություն տվողի, բայց այնուհանդերձ ես կարծում եմ, ցանկացած ընտրություններում և համապատասխան վերաբերմունքի դրսևորում նաև կախված է հասարակության քաղաքական ինքնագիտակցությունից։
Մեր զրույցի ընթացքում որոշակիորեն շոշափվեց նաև Արցախի քաղաքական դաշտում կուսակցությունների դերակատարության եւ նրանց գործունեության կանոնակարգման թեման։ Երկու կարևոր հանգամանք կա։ Նախ անհրաժեշտ է, որպեսզի յուրաքանչյուր քաղաքական ուժ այս կամ այն ընտրության նախորդին ձևավորելուց հետո ինքնադրսևորվի և իր համապատասխան կուսակցական ոչ միայն գաղափարախոսությունը, այլ նաև քաղաքականությունը փորձի իրականացնի։ Այնուհանդերձ գործում է և գոյություն ունի կուսակցությունների մասին օրենքը, որ հստակ ամրագրում է յուրաքանչյուր կուսակցության գործնեության և գործելակերպի, նաև կուսակցական կառույցների դերակատարության փաստը։ Եվ նաև այստեղ պետք է մենք հստակ նաև ուղղորդենք մեր պետական մարմիներին, հատկապես արդարադատության նախարարությանը, պետական ռեգիստրին, ուղղակիորեն հետևելու և համապատասխան պահանջներ ներկայացնելու այս կամ այն քաղաքական ուժին, այս կամ այն կուսակցությանը։ Բնականաբար ընտրությունի նախորդին ձևավորված կուսակցությունները խորհրդարան չմտնելով հանդերձ և նաև շրջանային կառույցներ չունելով հանդերձ, պետք է իրենց գործունեությունը դադարեցնեն, բայց կարծում եմ այդ 1.5 տասնյակից ավելի կուսակցությունների մեծ ծամասնությունը, թերևս նույնիսկ 2/3-ը զուտ ունեն փաստաթղթային գրանցում և իրականության մեջ նրանք գոյություն չունեն։ 5-րդ հանիվ հաղորդաշարի հերթական թողարկումը մոտեցավ ավարտին, կհանդիպենք հաջորդ երկուշաբթի։